ce o le-a lav ce ați cățăr. Înți peciul al mană celini. Păi ți-ar mană șat banchiti. De la mar petke să amin ce s-ar cui al mani gălhi. Ude șat sirum petke arvi. Să la mar mec mec petke pata s-hanta. Iarke. Iarke, păi ți-o este du? Niet. Насчет тебя у меня совсем другие планы. Времен? Времен, Карви. Каревуля, хейло, Карви. Уишиоля. Менгиляр Ченгси. Менгиляр Танел Ченгарван. Деха? Деха, бачушу тас морану. Че, я сдашат лав и шумен. Особенно сейчас. Если надо будет, я даже душу дьяволу продам, но не позволю, чтобы состояние Альберта перешло к этой курице и ее ублюдку. Нет, единственный наследник — это мы. Смотри, Альберт не успел оформить отцовство по отношению к Левону. Эта курица, она ему вообще незаконная жена. Так что единственные наследники — это Юля и ты, как родственник. Քանի դեռ դիակը չի գտնվել, այդ մասին մոռացի. Բայց եթե դիակը չեն գտնում, ուրեմն ինչ? Состояние этого человека будет висеть в воздухе? Գոյություն ունի օրենք. Համաձայն այդ օրենքի, երեք տարի այնչքան ես հիմա չեմ հիշում, կճշտեմ. Երեք տարի հետո են համարում մահացած. Բայց մենք հնենց կանենք, որ դիակը շուտ գտնենք, չէ, Օլյա? Դե, իհարկե։ Հասկացանք իրեր։ Հասկացանք։ Ես հիմա դուրս եմ գալիս։ Դու մի կես ժամ հետո դուրս կգաս։ Ու աշխատի հնենց հանես, որ ոչ մեկը քեզ չճանաչի։ Հասկացանք։ Հա, մի բան էլ։ Չպորձես ինձ զանգես, ոչ քո հեռախոսից, ոչ ուրիշ քարտից, հասկացի ես պետք է լրիվ մաքուր լինեմ, թարսի պես Լևոնը ապուշ երեխա չի, ոնց որ ես մտածում էի։ Այդ շատ վատա։ Վատա, բայց ոչինչ, ես դրա մասին էլ կմտածեմ։ Подожди.
ինչ-ի՞մ առաջարկում։ Եկեք ամեն մեկին մի հանձնարարություն տանք։ Նեհա, բայց ինչի համար։ Հո, վերջի զանգի մասին ենք խոսում։ Արեն ջան, իհարկե կներես, բայց սրանից ավելի կարևոր հարցեր կան։ Ես ուղղակի պիտի գնամ։ Սուր ո՞նց, այնպես բան չկա։ Ժողովուրդ, եկեք մի բան հասկանանք։ Ապրիլն էլ կեսերով, մենք օր չունենք, սցենար չունենք։ Որ սպասենք մինչև Պետրոսյանը գա ամոթը։ Այդ մարդու հայրն է մահացի, մենք իր հետ պետք է վերջի զանգից խոսանք։ Ինչի հիմա ամոթ, չի, 5 րոպե առաջ խոսում ենք, թե ով ինչ կարող է անի։ Հեռախոսը դրեցիք ու միանգամից վերջի զանգ։ Սեթյան, դե հասկանանք, վա դե, բայց դե մի կյանք էլի, նորմալ է, ամեն ինչը կպատահի։ Սեթյան, ես քո հարցին պատասխանում եմ։ Հասկանում եմ, կողքից մի քիչ տգեղ եմ նայվում, բայց որ ռեալ նայես, մենք կյանքում չենք կարողացել իրար գլխի հավաքվենք։ Երեխեք, մենք բոլորս էլ պարախում ենք, նենց չի, որ չենք ուզում դրա համար չենք գալիս։ Դնայք, օրենքով հիմա պետքա դասի լինեինք, չէ՞։ Դե հա։ Դե քանի դասի չենք, գիտեք, գոնե այս մի հարցը մեջտեղից հանենք։ Ամոթեն կլինի, երբ որ օրը գա ու հասկանանք, որ մենք պատրաստ չենք։ Ու Պետրոսյանին իր վշտի մեջ ուղղակի ստիպենք, որ ինքը մեզ իրար գլխի հավաքի, որ կարողանանք վերջի զանգի հարցը լուծենք։ Արեկը ճիշտ է ասում։ Դրա համար էլ ասում եմ։ Քանի դաս չունենք, Սուր ջան, 2 րոպե, ոտներ հետ կախցենք, այս հարցը լուծենք։ Լավ, կմնանք, չնայած նրան, որ ուզում եմ մյակ լովին տեսնել։ Արեխը ինձ գնայի, բայց ես իրոք չեմ կարող մնալ, գնում եմ։ Միր ջան, բան խնդրեց։ Արեք ջան, ինձ կնայես, բայց ես հիմա իրոք ոչ տրամադրություն եմ, ոչ ցանկություն վերջին զանգի մասին մտածել։ Ինչի վերջին զանգը քեզ չի վերաբերվում, թե դու դեմ չես բարձրանալու։ Եթե Պետրինի չեմ բարձրանալ։ Լավ, երեխեք, հիմա նստեք, դասանից դուրս չգաք, տեսնենք ինչ ենք անում։ Չհոգնեցիր, արի գնանք մի քիչ պարկի, հա։ Չէ, չհոգնեցի, ես եմ ուզում առաջինը պապային տեսնեմ։ Յուլ ջան, պապան չկա։ Քանի ժամ պիտի նստես, ինձ պատուհանից նայես։ Չկա, կգա, ես իրան ասել եմ, որ կարոտել եմ իրան։ Գոհար տոտա, ինչի պապան չի գալիս, ինչին պապան չի գալիս։ Ցավը տանեմ, կգա։ Պապանա։ Չէ, բարես, պապան չի, լիդացությանա։ Արի։ Հալի ջան։ Ուղար, նորություն կա։ Չէ, ոչ մի նորություն չկա։ Լավ չի։ Ես էլ մտածեցի ինչ-որ բան պարզված կլինի։ Չելի ջան, ոչ մի բան էլ չի պարզվել։ Ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ, խելագարվում եմ լիտ։ Լևոնի դեմքին նա էլ չի լինում, երեխեն աստվածա, հուզված։ Բա Յուլան։ Հասկանում եմ։ Այ Յուլան, հենց սկսում Ալբերտի մասին խոսել, վերքս նորից թարմանում է լիտ։ Գոհար, ուզում ես Մարիամին ուղարկեմ, մի քիչ Յուլիայի հետ կխաղա, դուրս կգան, երեխան մի քիչ կծրվի էլի։ Ուզում եմ Լևոնը տանի։ Լևոնը։ Հա, Լևոնը կարուսել տանի, ինքն էլ մի քիչ կծրվի։ Թե չէ, ես ամեն ինչը շատ ճաշող եմ, ամեն վարկյան վախը սրտում։ Ախ, Գոհար ջան, ինձ ես ասում, մոռանում ես ինչ օրեր եմ քաշել։ Չելի ջան, չեմ մոռացել, ուղղակի ես հիմա քեզ լավ եմ հասկանում։ Լավ, Գոհար ջան, ոնց որ հաճախորդ եկավ, հետո էլի կզանգեմ։ Ո՞նե Լևոնը կա։ Կգա Յուլ ջան, ուզում ես զանգեմ, հետո խոսի։ Thank you.
եթե պարզվի, որ մեկ ու մեկի սարկացնա, ուրեմն հենց տենց էլ կարելի դուրս գալ Ալբերտի վրա։ Բայց ախր ո՞ր է Ալբերտը։ Ինչի՞ ես կան ժամանակ ձայն չկա։ Մենակ թե մանվելի ասածը ճիշտ չլինի, մենակ թե մանվելը սխալ դուրս գա։ Չէ Ալբերտ, ես չեմ կարող քեզ կորցնել, չեմ կարող։ Համամ Լևոն, քանի անգամ զանգեցի, հեռախոսը չես վերցնում։ Կներես Ոմջան, ուղղակի մտքերը ուրիշ տեղ էին։ Ինչ-որ բան է եղել։ Չէ, Յուլան ուզում է հետդ խոսի։ Դերումն Յուլային ասա, եթե դուռը բացի, ես իրեն կգրկեմ։ Ես արդեն տանմոտ եմ, Ոմջան։ Յուլ, չես ուզում դուռը բացես։ Չէ, չեմ ուզում։ Հա, բան չունես ասելու, արա։ Չէ, Տիկո։ Դաժե հրաժշտի բառերը չունես ասելու։ Չունեմ, Տիկո։ Հել ընգի առաջ, քո հետ եմ։ Եթե խպելու եք, ստեղ խպեք։ Կարող եք ես քո համար կիլեր եմ։ Լսի, բայց որ հիմա հելնենք, այդ մանվելի ձեռները կպաճես։ Կարաս ոտերին է պաճես, այի որ նուզում ես, ընգի առաջ։ Միլեն, Միլեն, Միլջան, արիմատ լսենք տեսնենք Արեգը ինչ ասում, հետո միասինք գնանք, լավ։ Լավ մի։ Հետ ախր ես չեմ հասկանում, այն պետք հայման Լևոնի կողքին ենք, մենք իրան են պետք, իսկ մենք ինչ ենք, ամնսատ չու վերջը զանգի մասին են խոսում։ Լավ միա թանգստացի։ Երեխեք, մենք ինչ սլուխովս ունենք, ճիշտ է։ Բայց ինչի մենակ ես։ Օրինակ էլի մարդիկ կան, երեխեք, Սեդան, Միլենան։ Ես ես կան տարվա մեջ քանի անգամ եք տեսել, որ ես երգեմ։ Բայց դե լավ, ելի թանկացուք ես, հա։ Լավ, ուրեմն երկերը, երկերի ինտուիցիոնը, բառերի փոխելը, որոշելը թողնում եմ Սուրոյի ու Միլենայի վրա, լավ։ Բայց ախպեր, ես ասել եմ գործը մտենենք, որ վերջի զանգը գլուխ բերենք Սուր։ Ահոր ջան, բան չասացի։ Բայց կարող եք երկին դուրը գալիս, այս ձեր դուրը չի գալիս։ Դե հիմա չենք քննարկում, ավելով եկեք մի քանի հատ ուրախ երկ որոշենք։ Քանի հատ։ Երկ։ Լավ, լավ։ Ուրեմն սիրուն բարերը, շնորհակալական խոսքերը, ամեն ինչը ես, Լուսան, Անահիտ ու Մարիամը կորոշենք։ Ճիշտ է, դուք մեր դասանի ինտելիգենցիան եք, չէ՞։ Դե հումորներ թողեք իմ ու Արենի վրա։ Ձեր գրած ինչ պիտի լինի։ Հումոր, Լիլիթ ջան, հումոր։ Օրինակ քո մասին, Լիլիթ ջան, սև հումոր։ Մի խոսքով ընդհանուր կարկասը էս է։ Ուրեմն շատ լավ է։ Հետո վերջում կհավաքվենք, տեսնենք թե ով ինչ արել ու ինչ է պետք անել։ Հա, մենք էլ ժողովուրդ։ Ամեն մեկը ձեր համար ինչ-որ սիրուն խոսքեր, հումորային ինչ-որ փոքր բաներ, ամեն մեկը մտածեք ու գրեք։ Հետո բոլորս մի օր կհավաքվենք ու ամեն ինչը իմի կբերենք։ Հա, լավ, հասկացանք։ Հիմա մյուս հարց երեխեք։ Ինչ հարց։ Դե առավոտյան բոլորս ուզում ենք, որ գնանք լյովին տեսնենք։ Չեմ հասկանում, ցանկությունը կորավ։ Չէ, դե ցանկությունը կա։ Ինչ են կանել երեխեք։ Երեխեք ջան, մի լոպե էլի։ Ինչ է աղացտուր։ Լիլ, չեմ կարծում, որ հիմա ճիշտ ժամանակն է Լևոնը ստում գնալ։ Ինչի՞։ Որովհետև հիմա այդ մարդիկ շատ նեղված են, ու չեմ կարծում, որ սիրուն կլինի այսքանով գնալ իրան ստում։ Դե հա, ճիշտ է։ Դե հա, Սեդ ջան, ես կգնամ, դու մի գնա։ Այդ ո՞նց է, ձեզ կարելի է, մեզ չի կարելի։ Երեխեք ջան, ճիշտ է, հասկանում, թե ինչի համար եք ուզում գնալ Լևոնստոն, ու հավատացած եղեք, որ շատ լավ բան եք ուզում անել։ Ուղղակի լուրջ եմ ասում, հիմա ժամանակը չի, Լևոնստոնը շատ խառը իրավիճակ է,
ու եթե մենք ճիշտ գտնենք լովի կողքին լինել, ուրեմն ես ուրեմն հաստատ դասի չենք գա։ Այդ քեզ բան սուրիշ լավա, որ դասի եք եկել, ինչքանը վասիրում, Լևոնն ես վիճակում մենք մենակ թողենք, չի մտածի, որ իրա դասարանը նեղ պահին իրա կողքին չեղավ։ Չի մտածի, լավ եկեք սենց անենք։ Սուրջան, բայց մենք էլ ենք ուզում լովի մոտ լինենք հիմա։ Երեխիկ ջան, ես այսօր լովին կասեմ, որ դուք ուզում եք իրանց տուն գնալ, ու նաև կասեմ, որ ես չեմ թողել, այդ ժամանակ կտեսնենք ինչ կասի, լավ։ Ես գիտեմ ինչ ասելու, Սուրջան, կասի համարեք երեխիկ ջան, որ եկել եք, բայց այդ այտենց չի, եթե մարդ վատ վիճակում ա, պետքա փորձենք իրա կողքին լինենք։ Սուրջան, իհարկե քեզ էլ կաս գնամ, բայց դա ախր… Սուրջան, ճիշտ կնի, որ ես լովի հետ խոսամ, ախր հասկացեք, այդ մարդը տանը չի լինում, մեկ ոստիկանություն, մեկ ստեղ, մեկ ընդեղ։ Լավ, հասկացանք, ես կգնամ, ով ուզում ա թողա երեխիկ ջան։ Սուրդ, այդպես շատ ուրով չէ, էլի քեմ տղերքով համակվենք, երթանք մի ադամ մեր աղբորը տեսնենք, ինչ է, ինչ չէ։ Այ մարդ, չեմ հասկանում, ուրիշ քննարկելու հարց չունեք։ Ունենք Պետրոսյանի հարցը։ Պետրոսյանի հարցը ոնց պետք է նենց եք անենք։ Ես ուզում եմ զանգեմ։ Հիմա պետք չի, Լուս ջան, ավելի ուշ ես ինքս կզանգեմ։ Լավ, ուրեմն մնացած հարցերը թողնենք վաղ առավոտյան, լավ կքննարկենք, ու մեկ երեխեք մի խնդրանք, խնդրում եմ ոչ ոք չուշանա ու չբացակայի, լավ։ Յուլ ջան, չես գնում, դուռը բացես։ Չէ, չեմ գնում։ Բալևոնը շատ սպասեց։ Չգիտեմ, բայց ես առավոտվանից կապվեցություն ունեմ, դե երեխա է, հորն է կարոտում։ Լավ, ես գիտեմ, ես ինչ կանեմ։ Ինձ ասել են, որ մեր տանը խոսող մուգիկ կա։ Չես խոսում եմ էդ հյուն։ Լևոն, տատանելին չի սիրում։ Յուլ ջան, պապան քեզ ամենա շատ նա սիրում։ Բա ինչի չի ծանգում, ինչի չի գալիս։ Որտև շատ հեռու է հիմա։ Ինչի։ Յուլ ջան, պապան գնացել է այնտեղ, որ աշխատի, որ դու երբ ինչ ուզենաս քո համար առնի։ Ես ոչ մի բան չեմ ուզում, ես ուզում եմ, որ իմ պապան կա, ու էլ ոչ մի տեղ չգնա, դու էլ իմ կողքին լինես ու գոհար ճոճան։ Դու իմ աղջիկն ես, չէ՞։ Չգիտեմ։ Մոռացել էի, Յուլ, գիտես ես քո համար ինչ եմ բերել։ Ինչ։ Համել, եթե Յուլան ճաշիկը ուտի, Լևոնը իրան կարուսել կտանի, չէ։ Ես չէ, բայց Միլենան ու Սեդան կտանեն։ Բալես, դու տար։ Մամ ջան, մեկ այսօր մի ժամից դասերը ավարտվելու են, ու ոնց է լինի, երեխեքը գալու են, Յուլային կարուսել տանեն։ Չէ, Լևոն, ես ուզում եմ, որ դու տանես։ Լավ, արիմատիտները հավաքենք, հա՞, ճաշիկը բերեմ կեր, լավ Յուլ ջան։ Յուլ, գիտես ես քեզ ինչ եմ ուզում հարցնեմ։ Ինչ։ Դու Ռաֆելին ինչի՞ չես սիրում։ Ասեմ, չես հավատա։ Ինչա որ։ Մանգուստի հերը կորելա, չկա։ Ու հիմա ման են գալիս, ոստիկանությունը, Մանվելի տղեկը, Աբոյի մարդիկ։ Հետո ու չկա մարդը, անետացել է իր սեփական մեքենայից։ Գիտես խնդալուն ինչն ա։ Ինչը։ Ավտոյի մեջ եղելա փող, դոկումենտներ, բանան լինել ավտոյի վրա, ու ձերտվող չի եղել։ Բախտի տերը մեռնի, բայց այդտեղ չլ դեի։ Ասում ես մանգուստ ընկած ո՞նն է ման գալիս։
Հա, այդ մեկը հաստատ, դաժե տղեկը ասեցին, որ սաղ-սաղ ընգած ման են գալիս, բայց… Բայց ինչ սնուխները փռում, կարող ապում հայտնվի։ Ինչ իմանաս, բայց դե դժվար։ Ինչի որ… Դե որ հայտնվելու բան լիներ, այսքան ժամանակում կհայտնվեր, կամ էլ ինչ որ մեկը մեսի չկաներ, մի բան կասեր, բայց ձենձում չկա, սա էդ ինչ ա նշանակում։ Այդ նշանակումը ուրեկելը մեր պատասխանի պահը, ես իմ անելունը կանեմ, թող մանվելը մտածի։ Ինչ ես անելու։ Միած սիրուն բան, ու դու օգնելու ես ինձ։ Այսինքն։ Այսինքն դու կզանգես մանգուստին ու կասես, որ ապանք քո մոտ է։ Գժվեցիր, ես քեզ բան չեմ անի, ուզում ես դատվեմ։ Չես դատվի, ես գիտեմ ինչը ոնց, ես այդ մանվել ենց գիտեմ, թե ինչ եմ անելու։ Դու գլխիցդ լրիվ ձեր ես քաշե, հասկանում ես ում դեմ ես դուրս գալիս։ Ում դեմ են դուրս գալի, որ… Մանվելի, աբոյի… Աբոն չկա։ Բա որ հայտնվեց, մարդը կորել է, բայց չի նշանակում, որ մեռել է, հասկանում ես, կորացնել են մի օր հետ են գալիս։ Մի օր, բայց այդ օրը երբ որ գա, ես էլ դու էլ շատ հեռու կլինենք, ինձ ռևանշ պետք, հասկանում ես, ես այդ լակոտին պետք է սատկացնեմ ու այդ բոյը ինտերնետ գցեք, որ մանվելը տենա ու հասկանում հետ գործ ունի։ Բայց ախր… Բորիսը ինձ մեջ կա կաննելու, այդ բոյը թե ինձ ա պետք, թե Բորիսին։ Ես փաս։ Դու էլի փաս, փակամարու զանգում ես տեղ ժամ, պայմանավորվում ես, լակոտին բերում ես մոտս, դու էլի ուր ուզում ես գնա, 10,000 դոլար քեզ փող եմ տալի։ Բայց ռիսկը մեծ ա։ 20,000 ու վերջացավ։ Լավ, ես համարը դնում ես հեռախոսիդ մեջ, ուտես ինչ ես ասում։ Գժվել են Սախա, այդ մարդիկ տենց լարված ու իրանք որոշում են գնան իրանց տուն հյուր, իսկականից։ Դե Լիլիթի գաղափարն ա, չենք նա տենց կպած ուզում Լևոնը տեսնի։ Դե լավ դուք էլ, իրանք էլ իրանց կողմից են ճիշտ, այդ մենք ենք որ չենք ուզում, որ լյովենք լարվեն, որովհետև հասկանում ենք, տեսել ենք, իսկ իրանք նույնիսկ չեն էլ պատկերացնում։ Լիլիթին թվում ա, որ ինքը Լևոնի կողքին եղավ, Լևոնի պապան հայտնվելու ա։ Ես չգիտեմ թա Լիլիթին ինչ ա թվում, բայց եթե Լևոնը այդքան տեսնի կգժվի։ Լավ երեխեք, եկեք հիմա որոշենք, թե ոնց անենք, որ լյովին տանես դուրս անենք, մի քիչ ցրվի։ Սուրջան, ես էլ եմ շատ ուզում, բայց այդ հիմա անհնար ա։ Երեխեք, իսկ ընկեր Պետրոսյանի հարցով ասենք։ Հիմա ասենք Լևոնը նեղվելու ա, չնայած թողնենք, հետո իմ մեկը էլի նեղվելու ա։ Արջան, հետոն հետո ա, հիմա էլ հիմա։ Ուֆ, ես ինչ անդուր օրեր են։ Որովհետև ինքը վատն ա։ Օպա, ոնց թե վատն ա, Յուլ։ Հա, շատ վատն ա։ Ինչ ինքը ինչ ա արել։ Որովհետև ինքը պապային չխայնացրել ա։ Ինչ ա արել։ Բայց չկարելի է ասեմ։ Ինչո՞վ ասել, որ չի կարելի։ Մաման ասել ա մեզերի խոսակցության մեջ չխառնվեն, թե չէ իմ լեզուն կպոկվի։ Յուլ ջան, չի պոկվի, դու հանգիստ ասա։ Ռաֆայելը եկել էր Մոսկվա ու պապային ջղայնացեց, բժիշկները տարան իրան հիվանդանոց։ Հետո Յուլ։ Հետո Ռաֆայելը եկավ մետում ու մամային պատժեց այստեղը։ Գիշերը ժամը երկուսին կզանգես դրան։ Հետո։ Հետո ասելիքդ կասես ու կանջատես, կասես այս խոսակցության մասին ոչ մեկ չի իմանա, ու եթե հանկարծ մեկը իմանա, աբոյի կոշիկը չի տենա։ Բայց որ ասի, հա, ու ասի։ Եթե լավ ասես, չի ասի, կվախենա։ Հետո։ Դե կասենք ուրա գալի, տղից կտանենք։ Ես ազատ եմ, լրիվ, բայց մի պայմանով։ Ինչ պայման։ Փողը դեմից ես տալու։ Կեսը դեմից կտամ, կեսն էլ գործից հետո, երբ որ մանգուստին մոտ կլինի։ Լավ։
Նորից կարող ենք հանդիպել։ Տեղը տասը 15 րոպեից կհասնեմ։ Լավ, դե գնաց երեխեք, հաջողություն։ Հաջող ախպերս։ Հաջող Արեք ջան։ Պապա Արեք ջան։ Հաջողություն։ Հաջողություն։ Դե դուք ողողը հերթապահներ անեն, ոչ մեկ մեր նման սեղանի փոշին չի վերցնում։ Լիլիթ, բայց եթե գործ ենք անում, արի մարդավարի անենք։ Էլի մարդավարի լուրջ չէ, բայց եղումներս կփչանամ։ Լիլիթ, ուսնես չեմ կարա ես լովս տուն գնամ առանց սարքելու։ Կներեք իհարկե կընդդատեմ, բայց Լիլիթ ջան, պրոստը հետաքրքիր էլի, եղումները դու ինչ կամ ունի լովս տուն ելնելու հետ։ Դե ենք ապունի, որ կարող է լովի ձեռքերը բռնեմ, բայց սիրուն չէլի, որ աղջկա եղունները վատ վիճակում են։ Բայց Լևոնը համենայն դեպս եղունները չի նայում։ Լինում եմ։ Լավ, վերջացեք ես նորմալացավ արդեն։ Դու չի նորմալացար, որտեղ խոսելուց առաջ մտածի Լիլիթ։ Ինձ թվում է թե Լևոնի համար է սա հանգստանում, բայց պարզվում է մտքին ուրիշ է։ Լուս։ Լիլիթ ջան, մենք Լևոնից դու չենք երտա։ Ես ձերը չէի էլ գալու։ Հաջողություն, հարգի։ Չէ, այս աղջիկը լրիվ ձերիս կերտը։ Կերտը, արդեն արգենաց է դայեղ։ Երեխեք հիմա ինչ չեն գնալու։ Չէ, երտան, ուշ ճան, անպայման երտանք պրոստը քիչ է մուշելի, ես ես Լիլիթի հավեսը չունիմ։ Լավ։ Հանգիս կկտրի։ Հիվ ջան, հանգիս տարի, ոչ մի բան էլ չի անի։ Ռստո ջան, ոնց ես։ Լևոն, իրան ասա թող գնա, ես իրանից վախենում եմ։ Մարդը վիրահոպարից կվախենա։ Լևոն։ Ոնց ես։ Եա, հետ ես կանչել ես, որ իմանաս ոնց է։ Չէ։ Դեպա գործից խոսա, ես հետքան ժամանակ չունեմ։ Ես մանգուստի վզից բռնելու ձևը գտել եմ, 1000% բան եմ ասում, կկռվի։ Կկռվի, վստահես։ Հա, կկրվի։ Բանամեն ես պահերը։ Այդ թողին վրա, մանվել ենք ոչ մի բան չեն իմանա։ Չեն իմանա, հա։ Ինձ մենակ մի բան ասա, աստված չանի, մանվել ենք ջոգեցին կամ աբուն հայտնվեց, դու ինձ մեջ կկաննես։ Աբուն հայտնվի։ Դե հա, մանգուստ աբույի տղենը։ Աբույի հետ խնդիրներ ունենա։ Մի մոռացի, որ աբոն չկա, ոչ մեկն էլ չգիտի թե ուր է։ Այս ամենավտանգավորն էլ է դա, որ չգիտես ուր է, ինչ է մեկ էլ հոպ, դե ցայտնվում է։ Հա, բայց ասեցիք չէ, որ մտածեմ, մեջ կաննես, ասել ես թե չէ։ Հա, ասել եմ։ Հա, դե ուզում եմ մեր պայմանավորվածությունը պնդացնենք, դե մի քանի ժամից ուզում եմ գործեմ։ Գնահարխային գործիք կաննեմ։ Ես քեզ առավոտ կասեմ, ուր գաս, որ ժամին։ Լավ։ Իսկ մանվել ենց ոնց ես խաբար անելու։ Կանչելու եմ բոյ նայելու։ Շատ լավ, թող իմանան, որ մենակ իրանց ասածը չի, իրանցից լավ ասողներ էլ կան։ Դե վաղ առավոտ ես քո զանգին ասպասում։
Եղավ, առավոտ շուտ կզանգեմ, տեղն ու ժամը կասեմ։ Պայմանավորվեցինք։ Զավեն Գրիգորիչ, ես ինչի՞ եմ մենակ նստել։ Ես ով ջան, պատկերով է ընկել։ Ինչի՞։ Անժելայի մասին էի մտածում։ Ինչ պիտի անի, ոնց պիտի անի։ Անժելայի։ Վերը մնացավ չէ, մա ինչ, մենակ։ Բայց հայրը այստեղ չէր ապրում, չէ։ Սովջան, այդ ինչ կապ ունի, այն ժամանակ ունե գիտեր, որ գրխին տեր ունի, իսկ հիմա կյանքն էր կյանք չէլի, գոնե ամուստանար այդ աղջիկը, հերը գար հարսանիկը տենար, նոր։ Հա, լավ կլիներ։ Այդ դրա համար ասում եմ քեզ, Զոֆա ջան, ամուսնացի, ամուսնացի, ամուսնացի։ Զավեն Գրիգորիչ, ինչ կպակ ինձանից։ Ինքան եմ ասելու, ինչ զզվես իմ ասելուց ու ամուսնանաս։ Ասելու փոխարեն ավելի լավ մեկին գտնեք, բերեք ու ծանոթացնեք։ Քեզ։ Հա, ասում եմ, ասելու փոխարեն ավելի լավ է գործ անեք, Զավեն Գրիգորիչ։ Զոֆա, հիմա մուշտարի աչքով մեր ղազարանին նայել է։ Yeah. Ինչ, ցավը տոնեմ, նուր փոքի ունի, ֆիզիկոսի խելք ունի, անես որ ձեր երեխեքը կծանվեն նուր ու խելացի։ Ցտեսություն, Զավեն Գրիգորիչ։ Հաջողություն կյանքի համար։ Այս են ծիծաղում, ծիծաղում էին, բայց վաղա մյուս օրը կամ են մյուս տարի Ղազարանը մտնեց, սիրուն կնիկ կբերի, որ Սալես բեանը բաս կլնի։ Մնաց մեն հարևան գորին ու պսակեմ ու նոր սիտս ամստանա։ Եվ ջան, մի հատ կլսես ինձ։ Լևոն, մի գնալ, ես վախենում եմ։ Եվ ջան, ախր ինչից ես վախենում։ Դես ես քո կողքին եմ, դու էլ ինչից ես վախենում։ Ռաֆայելը իմ լեզուն կկտրի, մաման ասել է, երբ որ ես ասեմ, Ռաֆայելը իմ լեզուն կկտրի։ Յուր, ես քո կողքին եմ, ու քեզ ոչ մեկ, ոչ մի բան չի էլ անի։ Լսում ես, Յուր, ես չեմ թողնի, որ ոչ մեկ քեզ նեղացնի, ես քեզ խոսք եմ տալիս։ Լևոն։ Հա, Մուկիկ։ Ես պապային եմ ուսում։ Լավ, այս ենս պայմանավորվենք։ Ես հիմա դուրս գամ, Ռաֆայելին ճանապարհեմ, ինքը էլ չլինի, ու կամ իր հետ խաղանք, հա։ Լավ, բայց դու պապային կզանգես, չէ։ Կզանգեմ։ Իսկ Ռաֆայելը էլ չի գա, չէ։ Հանգիստ, տեղի չի գա։ Կարելի է։ Միլենա ջան, ո՞նց ես, Յուլ ջան։ Չգիտեմ։ Ոնց չգիտես ոնց ես։ Ոնց ես։ Նոմ եմ, Միլջը։ Քեզ մի հատ խնդրանք ունեմ։ Դու կմնաս մի քիչ Ջուլիայի հետ խաղաս, ես դուրս գամ հարեղբորս ճանապարհեմ ու գամ։ Արամ նսուրենը լեն եկել, սեդան էլ։ Սեդան էլ։ Սեդան։ Ինչ լավ է։ Ես ում ձենն եմ ես լսում։ Իմ։ Ոնց ես, Լյուբ ջան։ Լավ պիտի լինեք։ Այդ մեկը հաստատ։ Մի։ Ես դու Լևոնին պաչի կարել ես։ Սըն։ Ինչ։ Որ գնանք տուն, գիշերը զանգելու ես ասես, վայ, անենց էի ուզում գրկել, անենց էի ուզում համբուրել։ Սդո։ Հա, ես ու Մուկիկը չենք նայի, չէ՞, փագի աչկերդ։ Ինձ մենակ Լևոնն ասում, Մուկիկ։ Լավ, լավ։